Պատկերացեք ձեր ապագան առանց հեռուստացույցի, համակարգչի, առանց հեռախոսի։ Իհարկե շատերի համար դժվար կլինի, ոմանց համար անհնար։ Ներկայումս բոլոր տեսակի տեղեկությունները մեզ են հասնում նորագույն սարքավորումների միջոցով, որոնք թեպետ հեշտացնում են ընկալումը, խնայում մեր ժամանակը, սակայն ունեն նաև բացասական էֆեկտներ։ Դրանցից մեկը կախվածությունն է տեխնիկայից։ Առավոտ դեռ անլվավ ազում ենք համակարգչի առաջ, կամ վերցնում է հեռախոսը, որպեսզի պատասխանեն գիշեր արթու մնացած ընկերների նամակներին և ծանոթանան քորվա լրահոսին։ Դրանից հետո սկսում է ծանոթություն ընթացիկ թեմաների, հղումների հետ, կոմենտները, որոնք միշտ չեն հարթ ընթանում, լինում են տարակարծություններ և վիճաբանություններ։ Բայց այդ ամենը թույլ է տալիս մեզ ընկերներով շրջապատված զգանք, թեկուզ վիրտուալ։ Պատկերացեք մոտ ապագայում ձեզ համար մի ռոբոտ կգնեք։ Ենթադրեք այն կլինի մարդու տեսքով, ու իրեն կպահի մարդու նման։ Նրա մոտ դուք չեք կոմպլեքսավորի և ազատ կշփվեք նրա հետ, քանի որ նա ձերն է, և դուք կարող եք ծրագրավորել նրան այնպես, որ դրսևորի ձեր իսկ ուզած պահվածքով։ Միթե այն կարող է բացասականորեն ազդել մարդու վրա։ Մոտ ապագայում տեխնիկան այնքան կզարգանա, որ որոշ երկրներում միգուցե թույլատվեն մարդու և ռոբոտի ամուսնությունը։ Այո, սա ծիծաղ է առաջացնում շատերիդ մոտ, բայց մյուս կողմից հետաքրքիր է թվում։ Օրինակ այն, որ 4 տարի հետո մեզ հասանելի կլինի 5G կապ, որը կապահովի շատ մեծ արագություն։ Samsung-ը խոստանում է 7.5 գիգաբիթ վարկյան արագություն, իսկ Nokia-ն 10 գիգաբիթ վարկյան։ Դա նշանակում է, որ ձեր հեռախոսը 1 գիգաբայթը կներբեռնի ընդամենը 1 վարկյանում, բայց սա դեռ ամենը չէ։ Սուրեի համասանում կատարված փորձերի արդյունքում գիտնականները 5G ցանցի ներսում ստացել են 1 տերաբիթ վարկյան արագություն, այսինքն 100 անգամ ավելի արագ, քան խոստանում են Samsung-ը և Nokia-ն։ Համեմատության համար ասեմ, որ ձեր գրպաններում գտնվող հեռախոսների մեծամասնությունը այս պահին կարող է միանալ 4G ցանցին, որի մաքսիմալ արագությունը ընդամենը 42 մեգաբիթ վարկյան է, այսինքն Սուրեի համասանում ստացած արագությունից 20,000 անգամ թույլ։ Իհարկե ռոբոտից հետո այս ամենը այնքան էլ ֆանտաստիկ չէ, բայց հետաքրքիր զարգացման փուլեր է իր մեջ ընդգրկում։ Եթե հիմա մեր հաղորդակցական տեխնոլոգիաները սահմանափակվում են հեռախոսով և համակարգչով, որոնք թույլ են տալիս տեսնել և լսել հարազատին մեծ հեռավորությունների վրա, ապա մենք կզարմանանք լսելով այն մասին, որ մի քանի տասնամյակ հետո մենք կկարողանանք նույնիսկ զգալ տվյալ անձին համամոլորակային հեռավորության վրա։ Այո, համամոլորակային, քանի որ տեխնիկան այնքան արագ է զարգանում, որ հնարավոր է, որ ձեր թոռները ծնվեն Մարսի վրա։ Վերադառնալով երկիր, հիշենք մի արդարություն անցյալից։ 1895 թվականին ստեղծվեց առաջին ռադիոհեռագիրը, որը թույլ է տալիս նավերի միմյանց հետ կապնվել մորզեի այբուբենի օգնությամբ։ Այդ սարքի համար միմյանցից անկախ արտոնագիր էին ներկայացել Մարկոնի և Պապովը։ Նրանք միմյանց հետ մրցում են և խանգարում իրար համագործակցելու փոխարեն։ Այդ իսկ պատճառով մի շարք պետություններ, որոնց հետ համագործակցում էր Մարկոնին, վտանգի ազդանշան ընդունեցին CQD-ին։ Այն ժամանակ, երբ մնացած երկրներում վտանգի ազդանշան ընդունվեց SOS-ը։ Դրա արդյունքում 1912 թվականին, երբ Տիտանիկը բախվեց այսբերգին, 35 րոպե անց նա սկսեց հաղորդել CQD-ի ազդանշանը, բայց նրան մոտ գտնվող նավերը չհասկացան։ Եվ միայն դեպքից մեկ ժամ անց, երբ նա հաղորդեց SOS ազդանշանը, 93 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Կարպատյան եկավ օգնության, բայց արդեն ուշ էր, 2224 հոգուց 1514-ը արդեն մահացել էին։ Պատկերացնում եք, եթե Մարկոնին և Պապովը համագործակցեին, գուցե Տիտանիկի ուղևորների մեծ մասը փրկվեր, և խոսքը միայն Տիտանիկի մասին չէ։ Տեսնում եք, թե ինչ մեծ զարգացման միջով է անցել մարդկությունը, և ինչպիսի նվաճումներ այն ունի։ Հետևաբար կոչ եմ անում ձեզ, միմյանց խանգարելու փոխարեն համագործակցեք, որ նման դեպքեր այլևս չկրկնվեն և մենք ունենանք տեխնիկապես զարգացած ապագա։ Շնորհակալություն։